Դատարանները նախորդ երկու տարիներին բավարարել են անձի նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումն ընտրելու միջնորդությունների մոտ 95%-ը։ Սա բավականին մեծ և մտահոգի ցուցանիշը, հատկապես եթե այդ միջնորդությունների մի զգալի մասն անհիմն են։ Գալիս է դա նրանից, որպես կանոն վարույթն իրականացնող նախաքննական մարմինը, ով հնարավորություն ունի ի սկզբանե կալանքի միջնորդություններ չներկայացնելու, չգիտես ինչու յուրաքանչյուր դեպքում, այսպես ասենք, հիմնականում երբ խոսքը գնում է միջին ծանրության հանցագործությունների, ծանր և առանձնապես ծանրի մասն արդեն խոսք չկա, միանշանակ դիմում են, իրենք միանգամից որոշում են, որ պետք է միջնորդություն ներկայացնեն դատարանին և պատճառաբանում են, դա դատարանը թող որոշի, բայց քանի որ մեր դատական համակարգը հիմնականում են գիտենք, որ անկախ չէ բացառությամբ որոշ դատավորների, հիմնականում այդ միջնորդությունները բավարարվում են։ Մարդու իրավունքների պաշտպանի տեղակալ Արմեն Գրիգորյանը նույնպես փաստում է, որ ներկայումս ավելի հաճախ կիրառվում են երկու տիպի խափանման միջոցներ՝ կալանավորումը և ստորագրությունը չհեռանալու մասին, թեև քրեական դատավարության օրենսգիրքը խափանման այլ միջոցներ նույնպես նախատեսում է, պատճառը թերևս մյուս խափանման միջոցների ցածր արդյունավետությունն է։ Կա նաև մեկ այլ պատճառ. Ներկայիս կարգավորման, օրենսդրական կարգավորման, խափանման միջոցների ընտրության համար բոլոր հիմքերը ընդհանուր են, այսինքն առանձին հիմքեր չկան կալանավորման համար, չերանալու մասին ստորագրության, որպես խափանման միջոցի համար, ու նաև օրինակ անձնական երաշխավորության համար։ Եթե հիմքերը բոլորը նույնն են խափանման միջոցների համար, ստացվում է օրինակ թե կալանավորում կիրառելու համար, կալանավորման միջնորդության համար, թե չերանալու մասին ստորագրության համար, պետք է լինեն նույն հիմքերը։ Իսկ փաստաբան Ինեսա Պետրոսյանը նշում է, որ հաճախ այդ միջնորդությունները, որոնք հետագայում բավարարվում են դատարանների կողմից, անհիմն են լինում։ Վերջերս իրավաբան Նեթը անդրադարձել էր մի գործի, որի դեպքում խուլիգանության մեջ մեղադրվող անձի հանդեպ կիրառված կալանքը գրավով փոխարինելու միջնորդությունը առաջին Ատյանի դատարանը 4 անգամ բավարարել էր, սակայն վերաքննիչ Ատյանը 3 անգամ բեկանել էր որոշումը և անձը նորից կալանքի տակ էր վերցվել։ Մեր հրապարակումներից հետո միայն 4-րդ անգամ վերադարձ Ատյանը չբեկանեց կալանքը գրավով փոխարինելու որոշումը։ Մեր մոտ մեկ այլ մոտեցում կա, որ ուղղակի եթե նրան մեղսագրված է, ասենք, ծանր արարք, պետք է նրան կալանքի վերցնեն, բայց դա այդպես չէ, կան չափորոշիչներ, կա օրենսդրություն, որին պետք է համապատասխանեն, թե որ դեպքերում, կոնկրետ այս դեպքում ակնհայտ մարդը իր վարքագծով ուղղակի ցույց է տվել, որ երբևէ չի ուշացել դատական նիստերից, չի խոչընդոտել, չի խուսափել, այլ հակառակը միշտ էլ ցանկացել է, որպիսի արագ ընթանան դատական նիստերը և գործը ըստ էության ստանա իր լուծումը։ Մարդու իրավունքների պաշտպանի տեղակալը նույնպես նշում է, որ հիմնական դժգոհությունը կապված է հենց միջնորդությունները բավարարելու վերաբերյալ անհիմն որոշումներին։ Դատարանների կողմից կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդությունները բավարարելիս թվարկվում են ուղղակի օրենքում նշված հիմքերը, նույն երբ քննիչը միջնորդություն է ներկայացնում կալանավորելու, օրինակ նշելով, որ կարող է թաքնվել վարույթն իրականացնող մարմնից կամ անօրինական ազդեցություն գործադրել վկաների վրա, բայց դա հիմնավորող հանգամանքներ կամ ինչ-որ փաստական տվյալներ, ապացույցներ չի ներկայացվում, այսինքն հիմքը ուղղակի նշվում է, որ կարող է ինչ բան անել, վտանգ ներկայացնող գործողությունը անել, որը կխոչընդոտի քննության ընթացքին, բայց դա հիմնավորող փաստաթղթեր չեն նշվում։ Օրինակ, դա ինչպես կարող է լինել, մի օրինակ բերեմ, ենթադրենք ավկաների վրա կամ տուժողի վրա անօրինական ազդեցություն գործադրելը, այս դեպքում պետք է լինի, ենթադրենք, մի ինչ-որ գաղտնալսում հեռախոսային, որը կապացուցի կամ կվկայի այն մասին, որ ենթադրենք մեղադրյալը զանգահարել է կամ բազմիցս փորձել է զանգահարել ու սպառնացել է վկաներին, սա արդեն իրական հիմք է։ Մասնագետների խոսքով խնդրին որոշակիորեն լուծում է տրվում քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծում, որտեղ ընդլայնված է խափանման միջոցների ցանկը, ինչպես և նոր կարգավորումներ կան դրանք ընտրելու վերաբերյալ։